մեջ եմ։ 97 հասակի մեջ եմ, հունվարի 1-ից 28 թիվ։ Ինչ եմ ուզում ասեմ, միշտ էլ միտինգների մասնակցել եմ։ Մտքիցս մոռացել եմ, Նիկոլը գլխարկը դրել եմ գլխիս։ Ես նրան հավատացի որպես մարդ, բայց նա մարդ չի, իդիոտ, վշեղ ժուլիկ, գող ավազակ, նրա պիտի բրդեք։ Ես պատրաստ եմ նա խփելու, իմը եմ խփելու, կյանքս դնելու նա խփեմ։ Չո, էդ Նիկոլ Դիլիմեդի պիտի հեռանա, հեռանա հայությունից, դրա մեջ հայություն չկա, նա ոնց է լեզու գալիս ասի Ադրբեջանը, պիտի կերկանի Ղարաբաղ։ Դուք որտեղից եք տեղահանվել։ Ղարաբաղ, Մարտակերտ, Հաթեր գյուղ, ամենից մեծ գյուղն է, տունա, տեղա, մաշինա, սաղ մնացել է տեղ։ Ես Բաքվից եմ եկել 88 թվին, մի ամիս Լենինականում යաշիկներ, դագաղներ եմ եղել, ստից, թուղթ են կպցրեց, նա նայա, նա նայա, նա նայա, ռուսը չի օգնի, սա ռուսի խաղա, մեր գլուխն են բերի։ Չհարգեք, հեռացիք, մոռացիք, չեն գնաք։